Պետք է խորհրդարան, իսկապես հետաքրքիր էր քննարկումը եւ քննարկման ընթացքում շոշափեցի մի շարք հարցեր, որոնց պետք է անդրադառնամ։ Նախ մի հատվածը զուտ նախընտրական քարոշչություն էր, հասկանում եմ, որ անդիմադիր զանգ խմբակցությունները պետք է որոշ դեպքերում օգտագործեին կոշտ ռետորաբանություն, ես չեմ կարծում, որ մեծամասնությունը կարիք ունի այս ամբիոն օգտագործելու քարոշչության համար, ուստի եւ զերծ կմնամ, ավելին երբևէ մեծամասնությունը իրեն չի կարող թույլ տալ, ինչքան էլ օբյեկտիվ չլինի, նմանատիպ գնահատականներ հնչեցնել հակառակ հասցե։ Ուրեմն քարոշչության հատվածը բաց թողեցինք։ Երկու այլ հարց շոշափվեց այս քննարկումների ընթացքում, որոնք որևէ առնչություն չունեն այս նախագծի հետ։ Մեկը դա տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների հետ կապված հարցն է, որը մեկ անգամ եւս այստեղ պետք է ամրագրեմ, նշեմ, որ Երևան քաղաքի ընտրությունների առաջին իսկ պահից սկսած գործել է նույն համակարգը եւ հաշվարկի մեխանիզմը, ամենևին չի փոխվել եւ այստեղ փորձեր կատարել դա կապելու սահմանադրության հետ իսկապես անիմաստ է կամ անպատասխանատու կամ գիտելիքների բացակայություն առաջարկել այդ հարցը այնուամենայնիվ կարելի այն քննարկելի հարկ է, բայց ես կարծում եմ ոչ այս կոնտեքստում։ Երկրորդ խումբը հարցերի, որ ներկայացվեց այստեղ, դա այն ընտրական մեխանիզմն է, որը դարձյալ առնչություն չունի քննարկվող նախագծի հետ, այն ամրագրված է ընտրական օրենսգրքում, փորձ է արվում այն ներկայացնել որպես սուպեր մաժորիտար եւ այլն։ Նախ պետք է նշեմ, մաժորիտար բառը հայհոյանք չէ, այդ իգիտություն նրանց, ովքեր մաժորիտար բառը օգտագործում են այդպես բացական երանգով։ Մաժորիտար ընտրությունները տարածված ընտրություններ են, այդ թվում նաև շատ ժողովրդավար երկրում։ Այլ խնդիր է, որ մենք ընտրել ենք այլ մոդել, բայց այսպես մեղադրել, ասել այդ մաժորիտար վախացնելով պետք չի, դա առնվազն խոսում է այն մասին, որ չեն տիրապետում հարցի էությանը։ Իսկ հիմա անդրադառնանք բուն նախագծին։ Բուն նախագծի հետ կապված եղավ երկու հարցադրում։ Առաջին հարցադրումը, որ մենք պայմանագրից շեղվել ենք, հարգելի գործընկերներ, պայմանագիրը ստորագրված է 5 քաղաքական ուժերի ներկայությունների կողմից։ Եվ այո, իհարկե կարող ենք պարոն Սահակյանի առանձնասենյակում նստել քննարկել եւ դա անպայման կանենք, բայց ուզում եմ այստեղ հրապարակավ հայտարարել։ Մենք համաձայնագրից չենք շեղվել, հակառակը համաձայնագիրը ամբողջովին արտացոլել ենք ուղղակիորեն այն տեքստում, այն նախագծում, որ ձեզ ներկայացրենք։ Եվ հաշվի առնելով, որ մեզ լսում են մեր հայրենակիցները, ստիպված եմ ընթերցել հայտարարության համապատասխան հատվածները, որոնց տակ առկա են հարգելի գործընկերներ ձեր ստորագրությունները, այն գործընկերներին եմ դիմում, ովքեր հիմա այստեղ բարձրագույն հայտարարություններով քննադատում են իրենց կողմից իսկ ստորագրած հայտարարությունը։ Կամ դուք չեք կարծում ստորագրում եք, կամ այստեղ արդեն այլ քաղաքական խաղ եք վարում, որը կարծում եմ սազական չէ այս խորհրդարանին։ Կներեք, հիմա պետք է ընթերցեմ հայտարարության համապատասխան հատվածները, իգիտություն նրանց, ովքեր ստորագրել են չկարդալով հայտարարությունը։ Եվ այսպես 9-րդ կետ։ Այլ անձի փոխարեն քվեարկելու հիմքով դիմումին պետք է կցված լինի որևէ անձի հայտարարությունն այն մասին, որ այս կամ այն քաղաքացին քվեարկությանը չի մասնակցել եւ նրա փոխարեն քվեարկել է այլ անձ։ Հայտարարություն տվողը պետք է նաեւ գրավոր հավաստի եւ ստորագրի, որ տեղյակ է այլ անձի փոխարեն քվեարկելու վերաբերյալ սուտ հայտարարություն ներկայացնելու համար նախատեսված քրեական պատասխանատվության մասին։ Դիմում ներկայացնողը իր հերթին պետք է գրավոր հավաստի եւ ստորագրի, որ տեղյակ է այլ անձի փոխարեն քվեարկելու վերաբերյալ կեղծ ստորագրությամբ հայտարարություն օգտագործելու համար նախատեսված քրեական պատասխանատվության մասին։ Դիմումը եւ հայտարարությունը, այդ թվում այլ անձի փոխարեն քվեարկելու վերաբերյալ սուտ հայտարարություն տալու եւ կեղծ ստորագրությամբ հայտարարություն օգտագործելու համար նախատեսված քրեական պատասխանատվության մասին ստորագրությունը պետք է լրացվեն կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից հաստատված ձևաթղթի վրա և պարունակեն ընտրական օրենսգրքով սահմանված վավերապայմանները։ Դիմումը ներկայացվում է բնօրինակի տեսքով, հայտարարությունը ներկայացվում է բնօրինակի տեսքով։ Եվ մեկ այլ դրույթ, ենթակետն է, քրեական օրենսգրքում պետք է ավելացվի նոր հանցակազմ չակերտներ, այլ անձի փոխարեն քվեարկելու վերաբերյալ սուտ հայտարարություն ներկայացնելու կամ կեղծ ստորագրությամբ հայտարարություն օգտագործելու համար, որը պետք է նախատեսի պատասխանատվություն սույն համաձայնագրով նախատեսված արարքների համար։ Այս հանցակազմի համար սանկցիաները, ուշադրություն, պետք է համահունչ
ինչ լինեն փոփոխված 153-րդ հոդվածի սանկցիաներին։ Եվ մեկ այլ կետ, որը խոսում է 153-րդ հոդվածում ինչպիսի սանկցիաներ պետք է լինեն։ Պատիժը 153 հոդվածում պետք է խստացվի, պետք է վերացվի տուգանքի տեսքով պատիժը և սահմանվի 2-ից 5 տարի ժամկետով ազատազրկում։ Եվ այսպես կարծում եմ ցանկացած Ես կարծում եմ հանրությունը ավելի լավ է ընկալում, քան ոմանք այս դահլիճում, խնդրում եմ ինձ չխանգարել։ Եվ այսպես ուղղակիորեն արտացոլված է այն, ինչ գրված է։ Հիմա անդրադառնամ մեկ այլ հարցին։ Միգուցե իսկապես որոշել եք հետ կանգնել համաձայնագրից։ Նորմալ է։ Կարող եմ հասկանալ, որ մարդիկ ուզում են հետ կանգնել համաձայնագրից, բայց այդ դեպքում ես պետք է նշեմ, որ ցանկացած համաձայնագրում յուրաքանչյուր դրույթ, որը գրված է, այն բալանսավորված է մեկ այլ դրույթով։ Ուզում եմ ձեզ հիշեցնել, ինչի մասին էր խոսքը։ Երբ մենք քննարկում էինք, ինչպես առաջացավ այս ամենը, բանն այն է, որ մենք որոշեցինք գնալ շատ կոշտ մի բանաձևման, այդ կոշտ բանաձևումը, պետք է ասեմ, որ նմանատիպ բանաձևումներ հազվադեպ են օգտագործում, բայց մենք հասկանում ենք, որ մեր գործընկերները մտահոգ են նմանատիպ ուրեմն դրույթներով նմանատիպ գործընթացների ժամանակ դիմումների քննարկման գործընթացի արդյունքներով և ամրագրել ենք աննախադեպ մի դրույթ։ Ես կընթերցեմ, դա օրենքի դրույթ է։ Եթե չկան դիմումի պարագայում, եթե չկան տվյալ անձի կողմից քվեարկությանը մասնակցելու հաստատող բավարար ապացույցներ, ապա հավաստիության կամ խավարգածի սկզբունքի կիրառմամբ, բացառապես ընտրությունների արդյունքներով որոշում կայացնելու համար համարվում է, որ տեղի ունեցել այլ անձի փոխարեն քվեարկություն։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ եթե ինչ-որ մի անձ իրականում քվեարկել է, հետո թաքնվել է, գնացել է, չգիտեմ, զոհքանչի տուն, և նրա վերաբերյալ եղավ դիմում, որ նա չի մասնակցել քվեարկությանը, նրա փոխարեն այլ անձը քվեարկել։ Եվ այդ դիմումի քննության համար հատկացված ժամերի ընթացքում, 48 ժամ է, եթե չեմ սխալվում, իշխանությունը չհաջողվեց գտնել որևէ այդ ապացույց, այդ մարդուն չգտնել, ուղղակի որտեղ զոհքանչի տանն էր օրինակ, ապա համարվում է ընտրական գործընթացների տեսանկյունից, որ դիմումը ճիշտ է։ Այսինքն դիմումատուի խոսքին տրվում է այդքան մեծ կշիռ։ Ասացեք, խնդրեմ, կարելի արդյոք դա իչարը օգտագործել, իհարկե։ Հազար մարդ հանգիստ կարող են ուղղակի անհետանալ այդ օրը, գնալ իրենց բարեկամի տուն և այդ 48 ժամվա համար և նրանց վերաբերյալ լինի դիմում։ Լրիվ օրինական հիմքերով կարելի է համարել, որ այդ մարդիկ չեն մասնակցել քվեարկությանը, թեև հենց նրանք էլ մասնակցել են։ Այս միգուցե թույլ տաք ես վերջացնեմ, իմ խոսքը հետո բանավիճենք։ Ես որևէ մեկին չեմ ընդհատել դեղից և խնդրում եմ պահեք այդ քննարկման ֆորմատը։ Եվ այսպես նմանատիպ պահանջ ներկայացվել է ոչ թե մեր կողմից, այլ ներկայացվել է ընդդիմության կողմից։ Եվ մենք ասել ենք, մենք համաձայն ենք։ Մենք համաձայն ենք մի պայմանով, եթե լրացուցիչ բեռ է դրվում դիմում ներկայացնողի վրա, եթե նա հասկանում է, որ հետո լինելու է քննություն, ոչ թե ընտրական գործընթացների տեսանկյունից, որտեղ ընտրական գործընթացների տեսանկյունից, եթե չհաջողվեց ապացուցել հակառակը, իր խոսքը համարվում է հավաստի։ Մենք ասել ենք, եթե տարվի քննություն և հետագայում պարզվեց, որ նա չի գործադրել բավարար ջանքեր պարզելու իր ասացի ճշմարտությունը, լինի դա դիտավորյալ կամ անզգույշ, ապա նա պետք է իսկապես ենթարկվի պատասխանատվության։ Եվ սա կարող է բալանսավորել այս հավաստիության կամ խավարկածի կիրառումը։ Մեր գործընկերներից մեկը այստեղ նշում էր, որ մարդը իր հարևանին 10 տարի չի տեսել և մտածել է, որ հավանաբար նա չէր կարող քվեարկել և ներկայացնում է դիմում, բայց մարդուն պատժենք, իհարկե պատժենք, որտեղ ես չգիտեմ, թե դուք ինչքանով հաճախ եք ձեր հարևանի հետ շփվում։ Եթե ինձ հարցնեք, ապա ես լրիվ օբյեկտիվորեն իմ հարևաններին գրեթե երբևէ չեմ տեսնում։ Առավոտյան գնում եմ աշխատանքի, երեկոյան ուշ վերադառնում եմ։ Իրավունք ունեմ ես համոզված, չեմ ստում, դիտավորություն չունեմ, բայց հայտնեմ, որ ամենայն հավանականությամբ չեմ տեսել իրենց, ամենայն հավանականությամբ, եթե իրենց ազգանվան կողքը առկա է ստորագրություն, ապա հավանաբար հենց նրանք էլ բացակայել են իմ կարծիքով, նրանց փոխարեն մեկ այլ անձ է ստորագրել։
ու դուք համարելու եք, որ իմ դիմումը պետք է ընդունվի հավաստի, այդ դիմումի հիման վրա ընտրությունները ողջ մի երկրում կարող են ճանաչվել անվավեր, իսկ ես վաղը ընդհանեն ասեմ, որ ես հարևաններիս ուղղակի չէի տեսել երկար ժամանակ եւ կարծում էի, որ նրանք այստեղ չեն, ես կարծում եմ, դա կլիներ շատ անհեթեթ եւ անպատասխանատու մոտեցում։ Ուզում եք հետ կանգնել ձեր ստորագրած փաստաթղթից, ցավալի է, բայց պատրաստ եմ դա քննարկելու, բայց մի պայմանով։ Այն ամենը, ինչ բալանսավորում էր այս դրույթը, եւս պետք է վերացվի։ Ուրեմն, խոսքը վերաբերում է 3 դրույթի, կարող ենք 3 դրույթները հանել։ Առաջինը, սահմանել նույն քրեական պատասխանատվությունը այս արարքի համար, սա առաջացած ձեր ընդունումն է։ Ինչ, այսինքն, քրեական պատասխանատվություն պետք է լինի թե սուտ հայտարարության, թե կեղծ դիմումի, թե կրկնակ քվեարկության համար, եւ նրանք պետք է հավասարեցվեն եւ այնտեղից ստուգանքները համբեն։ Պլյուս պետք է վերացվի այդ դեպքում հավաստիության կանխավարկածը։ Այսինքն, եթե անձը ներկայացրել է դիմում եւ ասում է, այո, իմ հարևանը բացակայում է, կամ ես իմ եղբայրը բացակայում է, իմ որդին գիտեմ, որ էստեղ չի, նրա փոխարեն ինչ որ մեկը քվեարկել է, ապա դա մենք չենք կարող ընդունել որպես հավաստի ապացույց, եւ այդ դեպքում պետք է պահանջենք այլ օբյեկտիվ ապացույց, օրինակ կոնկրետ այդ մարդու հայտարարությունը, որ ինքը իսկապես այդ օրը քվեարկությանը չի մասնակցել։ Այսինքն, եթե մենք փոխում ենք, մենք պետք է փոխենք համակարգային։ Հակառակ պարագայում չի լինում պայմանագրով պայմանավորում ենք սրա փոխարեն սա, բայց հետո դուք ասում եք կնի, դուք մեր ուզածը տակ, իսկ հակառակը, այն ինչ որ մենք դրա փոխարեն պետք է տանք, չտանք, չի լինի։ Մեկ անգամ եւս ընդունում եմ, որ կարող եք փոխել ձեր կարծիքը, պատրաստ եմ քննարկումների, բայց հաշվի առեք, խոսքը վերաբերելու է կոմպլեքսային լուծմանը, իսկ գնդակը ձեր դաշտում է։ Շնորհակալություն։